Միացյալ Նահանգների պետքարտուղարը նորից Կիևում է, սա Էնթոնի Բլինքենի երրորդ այցն է ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբայի հետ հանդիպմանը Բլինքենը հայտարարել է ուկրաինական հակահարձակման առաջընթացի մասին, թեև երկու օր առաջ Վլադիմիր Պուտինը պնդում էր, թե այն ձախողվել է։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը խոստացել է շարունակել Կիևին ամերիկյան աջակցությունը։ CNN-ի տեղեկություններով Նահանգները ավելի քան 1 միլիարդ դոլար արժողությամբ օգնության նոր փաթեթ կտրամադրի Ուկրաինայի։ Մոսկվայից արձագանքել են Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովի համոզմամբ ամերիկացիների հայտարարությունները, թե պատրաստ են աջակցել Կիևին այնքան, որքան պետք է, այլ բառերով նշանակում է աջակցել պատերազմական դրության մեջ գտնվող Ուկրաինային և շարունակել այդ պատերազմը մինչև վերջին ուկրաինացին, ոչ մի գումար չափսոսալով դրա համար։ Թուրքիայի դերը գերագնահատելով արտգործնախարար Հաքան Ֆիդանը հայտարարել է, թե Եվրամիությունը չի կարող լինել համաշխարհային խաղացող առանց Թուրքիայի։ Ֆիդանը սա ասել է Անկարայում հյուրընկալելով Եվրամիության հարևանության և ընդլայման հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհելիին։ Թուրք նախարարը Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյային հայտնել է Անկարայի ակնկալիքները, Եվրամիությանը Թուրքիայի անդամակցություն, վիզային ռեժիմի ազատականացում։ Վարհելին էլ հիշեցրել է, որ Թուրքիայի անդամակցության գործընթացը սառեցված է 2018 թվականից, և այն վերակենդանացնելու համար Անկարան պետք է մի շարք չափանիշների համապատասխանի։ Առայժմ կողմերը պայմանավորվել են աշխատել Շենգեն վիզայի ստացման գործընթացը միայն թուրք գործարարների և ուսանողների համար դյուրացնելու ուղղությամբ։ Հանդիպել են Թուրքիայի և Հունաստանի նոր արտգործնախարարները։ Անկարայում կայացած ասուլիսի ժամանակ թուրք նախարար Հաքան Ֆիդանը հայտարարել է, թե Թուրքիան թևակոխում է նոր ու դրական դարաշրջան Հունաստանի հետ հարաբերություններում։ Ֆիդանը հավելել է, թե մի շարք հարցերի շուրջ դեռ տարակարծիք են, բայց որոշել են նոր մոտեցում որդեգրել խնդիրները լուծելու համար։ Հունաստանի արտգործնախարար Գեորգիոս Գերապետրիտիսը հայտնել է, որ մշակել են առաջիկա բանակցությունների ճանապարհային քարտեզը, պայմանավորվել են վստահություն ամրապնդող քայլեր ձեռնարկել։ Սեպտեմբերի 18-ին էլ Նյու Յորքում կհանդիպեն Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանն ու Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը։ Անտառային ավերի ջրդեհներից հետո հիմա էլ Թուրքիայում ու Հունաստանում ջրհեղեղ է։ Թուրքիայում առնվազն 5 մարդ է մահացել։ Տեղատարապանձրևների պատճառով Ստամբուլի փողոցները գետերի են վերածվել։ Խաթարվել է օդանավակայանի աշխատանքը, երկու աշխատակից հոսպիտալացվել է օդանավերի կայանման հատվածում կայծակի հարվածի հետևանքով։ Հունաստանում ջրհեղեղի հետևանքով 2 մարդ է մահացել, կան անհետ կորածներ։ Մարինե Մելիքսեթյան, Երկիրն Այսօր։